Ինձ հետո մի կենթանի կա, որ դուրս է գալիս։ Գիտեք որ կենթանին է։ Որ կենթանին է, որ անձրև շատ է սիրում։ Ինչ է։ Որդը, այո։ Ոչխարը, շատ լավ։ Ոչխարները ծարավ են լինում, դուրս են գալիս։ Գորտը, շատ ապրեք, հենց դրան էի ես սպասում։ Գորտերը դուրս են գալիս անձրևից հետո։ Գիտեք, ես մի ընկեր ունեմ գորտ, անունը գիտեք ինչ է, Կրկո։ Իմ ընկեր Կրկոն կանաչ գորտ է, մեծ կանաչ գորտ։ Եվ Կրկոն շատ սիրում է, գիտեք ինչ ուտել, գորտերը ինչ են սիրում ուտել, ով գիտի։ Ապրեք, ճանջեր ու բզեզներ ու եվ այլ եվ այլը։ Եվ իմ ծանոթ Կրկոն շատ սիրում է, շատ, շատ ճանջեր ու տել։ Կարծում եք կանչենք իրեն կգա։ Անձրև է եկել, պիտի որ գա։ Եկեք բոլորս միասին կանչենք Կրկոյին։ Պետք է շատ բարձր միասին հորանք Կրկո։ Պատրաստ եք։ Մեկ, երկու, երեք։ Կրկո։ Միատել փորձենք ավելի բարձր։ Կրկո։ Այս ինչ ձայն է։ Ո, ես գիտեմ, փղի ձայն է, չէ։ Փղի ձայն։ Ոչ։ Ա, գիտեմ, կատվի ձայն է։ Ոչ։ Գիտես, մենք շատ երեխաններ ունենք այնտեղ։ Արի մի քիչ մոտիկ ծանոթացիր։ Սա իմ ընկեր Կրկոն է, շատ լավ գործ է։ Կրկոն ունի 4 ոտքեր և այդ 4 ոտքերով շատ սիրում է ցատկել, չէ Կրկոն, և շատ սիրում է ճանջեր ուտել։ Կարող եք բոլորը շոյել ձեր փորիկները, ախ ինչ համեղ են ճանջերը։ Եվ նաև Կրկոն շատ սիրում է պարել, կարող եք ձերքերով պարել։ Հիմա մենք երգելու ենք Գորտիկի երգը, պատրաստ։ Tush tush tush, kef baring. Tush tush tush.